Ազդեցության տակ ով կարող լինի, Պետրոս։ Ազդեցության տակ կարող լինի մարդը, որ ուրիշ երկրում պետական պաշտոն ա զբաղեցրել, իշխանության մաս ա, դա կարող լինի։ Օրինակ, ասենք Զարեհ Սինանյանը, որ եղել է Գլենդելի քաղաքապետ։ Այնա, օրինակ, օտար երկրի քաղաքացի է, օտար երկրում ապրել է, դա պաշտոն ա զբաղեցրել։ Նա հիմա որ եկել է աստեղ պաշտոն ա զբաղեցնում, կարա նրա ազդեցության տակ գնա։ Բայց բիզնեսմեն ի՞նչ կապ ունի։ Այ օրինակ Հայաստանում պրոբլեմ է։ Այ Հայաստանում պրոբլեմ է։ Դրա համար Հայաստանում ներդրումներ չեն ելնում։ Դրա համար ինչ պիտի անենք, Պետրոս, որ Հայաստանում է, պրոբլեմները պիտի վերացնենք։ Պրոբլեմները ոնց պիտի վերացնենք, պրոբլեմներ ստեղծողներին պիտի արանքից հանենք, այդ թույլիկներին, արդյունքում ստեղծենք մի հատ ուժեղ պետություն։ Չէ՞, Սուքիասյան ջան, դու էլ ես, չէ՞, ուզում, մտքիդ կա, երևի որ ասեմ քեզ, դու խելոք մարդ ես, դու հենց այնպես չես թռնում սրանց վրից։ Չմտածենք, թե Ավինյանն ա քեզ շարքից հանե։ Ես թվում է ուղեղդ արդեն սկսել է աշխատել, հա։